Զինանոց 2018 համալիր կանխարգելիչ միջոցառման շրջանակում ոստիկանության Կումայրի բաժնի ծառայողների ձեռնարկած բացատրական աշխատանքի արդյունքում Գյումրիում ապրող 29-ամյա մի տղամարդ բաժին է ներկայացրել ապօրինի պահվող առանց գործարանային համարի ակոսափոխերազեն։ Տղամարդու հայտնածով զենքը գտել է տանիքը մաքրելու ժամանակ, այն պատկանել է հանգուցյալ հորեղբորը։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն ոստիկանության Կումայրի բաժնում նյութերն նախապատրաստվում։ Զինանոց 2018 համալիր կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։